Իրենք ամեն ինչ անում են, որպեսզի իրանց իշխանության օրոք ցույց են տալիս, որ տնտեսական աճ կար, խաղաղություն էր, Արցախ կար, ամեն ինչը իր տեղում էր, ու իրանք մոռացել են, թե ինչ ձևի էին ճնշում մեր ժողովրդին։ Մեր զինվորները պատանդ էին այնտեղ, պատանդ, եւ զինվորների 40-50%-ը դատված էր վերադառնում Արցախից։ Ինչու՞։ Ինչի համար։ Մի հատ խնձոր էր գողացել, մի հատ նուռա գողացել, ու էսենց նմանատիպ շինծու բաներ սարքեցին եւ զինվորների կեսը դատապարտվում նոր գալիս էին։ Ծառայում էին, վերջում էլ, ծառայության վերջում էլ դատում էին զինվորներին ցանկացած պատճառով, ցանկացած պատճառներով։ Հիմի թող զինվորները, ովքեր որ ծառայել են Արցախում ժամանակին, հիմի թող լսեն իմ խոսքը եւ ասեն, որ ես սուտ եմ ասում, այս խոսքերը սուտ են։